Երևանում մետրոյի 9 կայարան է ծրագրում կառուցել Սամվել Կարապետյանը։ Փաստ պարբերականին է հայտնի դարձել, որ ուժեղ Հայաստան դաշինքի առաջնորդը Երևանը բեռնաթափելու մեծ ծրագիր է կազմում տեղացի ու արտասահմանցի մասնագետների հետ։ Մետրոյի գնացքները կհասնեն Աջափնյակ, Դավթաշեն, Մալաթիա Սեբաստիա, Էրեբունի, Նոր, Ավան եւ Քանաքեռ-Զեյթուն, նաեւ Զվարթնոց օդակայան։ Նախատեսվում է նաեւ Երևանի ու մարզերի միջև երկաթուղային կապ հաստատել, Երևանը շրջանցող ուղղակաձև ճանապարհ կառուցել։ Տնային կալանքում գտնվող ազգային բարերարի Հայաստանը վերափոխող մյուս ծրագրերը նրա թիմակիցները պատմում են Հայաստանի քաղաքացիների հետ անմիջական հանդիպումների ընթացքում։ Ուժեղ Հայաստանը Երևանի Էրեբունի վարչական շրջանում է եղել։ Դաշինքի անդամները քաղաքացիներին են ներկայացրել Կարապետյանի մշակած տնտեսական ռազմավարության առանցքային դրույթները։ Ծրագրի հիմքում դրված են Հայաստանում 300,000 նոր աշխատատեղերի ստեղծումը, ծայրահեղ աղքատության խնդրի վերջնական հաղթահարումը, ինչպես նաև փոքր ու միջին բիզնեսների համար շրջանառության հարկի զրոյացումը։ Դաշինքի խորհրդի անդամ Նարեկ Կարապետյանի պնդմամբ այլևս չպետք է երկրի ղեկը վստահենք անլուրջ անընդհատ ձախողվողներին, շեշտելով, որ երկրին անհրաժեշտ է փորձառու եւ պատասխանատու ղեկավար։ Կարապետյանի առաջարկը հետեւյալն է՝ արմատապես փոխել պետական մոտեցումները, կոտրել հանրային հիասթափությունն ու ձևավորել կայուն, ներքուստ, ամուր եւ առողջ հասարակություն։ Զգացել ենք մեր հայրենակիցների այն դրական էմոցիան, բոլորի կողմից այն փոփոխության հույսը, որը մեզ պարտավորեցնում է։ Գիտեք ինչու է պարտավորեցնում։ Պարտավորեցնում է, որ մեր երկիրը ունենա լուրջ ղեկավար։ Մեր երկրի ղեկավարը չլինի նենց մարդ, ում մենք նայելով ամաչենք։ Այս ամեն անլրջություն պետքա վերանա ժողովուրդ։ Այս ձև չի արդեն։ Որոշում կայացնեն, փոխենք այս մարդկանց, լուրջ մարդիկ լինեն ու կարողանան կառուցենք ուժեղ երկիր ու առողջ երկիր։ Արմատական բարեփոխումներ խոստացող ուժի անդամները կոչ են արել երևանցիներին առաջիկա օրերին ցուցաբերել առավելագույն ակտիվություն, դառնալ իրենց ուղերձի կրողն ու տարածողը սեփական շրջապատում եւ հունիսի 7-ին կատարել վճռական քայլ հանուն երկրի ինքնիշխանության ու տնտեսական հզորացման։ Կարապետյանը հորդորել է քվեախցիկում ընտրել 3-րդ քվեաթերթիկը, վստահեցնելով, որ հենց դա է պետության վերածննդի իրական երաշխիքը։